Սիրելի կոտայքցիներ, ուրիշ որտեղ, եթե ոչ Կոտայքում, հերթական անգամ ու վճռականորեն պիտի արձանագրել, որ Հայաստանում մարդակեր օլիգարխների ժամանակները անշրջելիորեն ավարտվել են։ Եվ սկսվել է քաղաքացու ժամանակը, սկսվել է ձեր ժամանակը, ժողովուրդ։ Անկեղծ ասած, երբ որ ես առաջին անգամ լսեցի, որ Գագիկ Ծառուկյանը որոշել է քաղաքական Նոյան տապան կառուցել, ես միանգամից հասկացա ինչ է տեղի ունեցել։ Նրան կանչել ու ասել են. «Կգնաս ու կսարքես մի հատ տրոյական ձի»։ Ու նա հասկացել է դա Նոյան տապան։ Հետո ինչ, որ այդ անձնակազմը էն նույն գելու գազանն ա, որից դուք ազատվել եք, ժողովուրդ։ Հիմա ուզում են այդ գելու գազանի, Նոյան տապանի ֆոնով բերեն էլի բաց թողեն ձեր վրա։ Այդ տրոյական ձիու կամ Նոյան տապանի անձնակազմից մեկը արդեն մեղադրվում է պետական դավաճանության մեջ։ Այսինքն առնվազն Նոյան տապանի զույգերից մեկը մնացել է մենակ։ Բայց բոլոր նրանք, ովքեր այդ տրոյական ձիու մեջ թաքնված փորձում են գրոհել Հայաստանի Հանրապետությունը, բոլորը հերթով դատվելու են լիարժեք և համապատասխան։ Եվ առանց ասենք թեի։ Ես այսօր մի հարցազրույց էի նայում, և մի լրագրող մոտեցել էր մի պապիկի և ակնհայտ սադրիչ հարցեր էր տալիս, և ուզում էր ինչ-որ մի վատ բառ կորզել վարչապետ Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, և վերջում կեսում, կեսից այսինքն ներվայնացավ, ասեց. «Լավ, դուք ում եք ընտրելու»։ Եվ պապիկն ասեց. «Ես ընտրելու եմ օրենքով», նախ դա շեշտեց, և ասեց. «Ես ընտրելու եմ նրան, ով որ օգնեց, որ ես ջրի իմ գրիժան բուժեմ»։ Եվ այս լրագրողը, և այդ պապիկի ձեռքին այս քարտեզն էր, Հայաստանի Հանրապետության քարտեզն էր և մեր բուկլետը։ Ու լրագրողն ասում է. «Բայց ո՞նց ախր»։ Ասում է. «Այդ քարտեզը հիմա որ ձեր ձեռքում կա, մի ժամանակ Ղարաբաղն էլ կար, բայց հիմա չկա»։ Ու պապիկը ասում է. «Չէ», ասում է, «չկար, այդ Ղարաբաղը», ասում է, «ծախել էին»։ Ասում է. «Ես շնորհակալ եմ, սրանով էլ եմ շնորհակալ»։ Եվ այս երկխոսությունը ջրի պես պարզեցրեց Հայաստանում ընթացող այսօրվա քաղաքական բանավեճը։ Մի կողմում պապիկն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացին, ով ունեցել է հիվանդություն, ով ցավ է ունեցել, և ասում է. «Ես ընտրելու եմ այս պետությանը, որովհետև ինքը իմ ցավը բուժել է, և այդ ցավը իրանն ա եղել, այդ ցավը իրական ա եղել»։ Ու մյուս կողմից պատերազմի եռագլուխ կուսակցության ներկայացուցիչը քարոզչական մարտագլխիկի տեսքով, ով ասում է. «Չէ», ասում է, «քո ցավը իրական չի եղել, իրականը էն քարտեզն ա եղել, իրականը էն քարտեզն ա եղել»։ Եվ Հայաստանի քաղաքացին ասում է. «Չէ, իրականը ցավն ա եղել, և այս պետությունը իմ ցավը բուժել ա», որովհետև կա պետություն հիմա, որ քաղաքացուն ասում է. «Ես քո ցավը կբուժեմ», պետություն, որը քաղաքացուն ասում է. «Ես քո ցավը տանեմ»։ Պետություն, որը քաղաքացուն ցավ չի տալիս, քաղաքացու ցավն ա տանում, էս ա տարբերությունը մեր և պատերազմի եռագլուխ կուսակցության միջև։ Պետություն, որը սրտի հիվանդություն ունեցող մարդուն 1, 2, 3, 4 միլիոն դրամ փող ա տալիս, որ այդ մարդու սիրտը չցավա, որովհետև պետությունն ու մարդը սրտակից են, որովհետև պետության համար այդ մարդու սիրտը բաբախում ա նույն կերպ։ Որովհետև այդ պետությունը փող ա տալիս, որ տեսողության խնդիր ունեցող մարդը գնա և իր աչքի լույսը վերականգնի, որ այդ քաղաքացին էլ էս պետությանը պահի աչքի լույսի պես, ժողովուրդ։ Եվ ես ձեզ խնդրում եմ, պահեք էս պետությունը ձեր աչքի լույսի նման, որովհետև դուք էլ այդ պետության աչքի լույսն եք։ Սիրելի ժողովուրդ, մենք և դուք ոչ միայն սրտակից ենք, մենք և դուք նաև բախտակից ենք։ Մեր և ձեր բախտը իրար հյուսված ա նույն թելով։ Մեր ու ձեր բախտի թելը, ճակատագրի թելը միահյուսված ա նույն թելով։ Այդ թելը ձեր ճակատագիրը տնօրինելու թելն ա, որը դուք նվաճել եք 2018 թվականին։ Եվ ես ձեզ կոչ եմ անում, խնդրում եմ, ձեր ճակատագրի թելը չտաք օտարերկրյա գործակալ լրտեսներին, որովհետև նրանք վերցնելու են այդ թելը, այդ թելը սարքելու են պարան և փաթաթելու են Հայաստանի վզին, և փաթաթելու են ձեր վզին, և ուրեմն պահեք այդ թելը, պահեք ձեր ճակատագրի թելը հունիսի 7-ին, գնալով ընտրատեղամաս, վերցնելով 16 համարի քվեաթերթիկը և արձանագրելով. 2026-ին քվեարկում ենք, 2026-ին քվեարկում ենք։ Շնորհակալ եմ։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։